ազգային բարեր։ Սկսվել է հաղթանակ տանող ուղին, առաջին գալահամերգ։ Ազգային բարեր նախագիծն է 30-ամյա շանթի եթերում։ Իսկապես բարային տոն է, որը ունեցավ լավ սկիզբ և վստահ եմ, որ լավ ավարտա ունենալու։ Մենք պարի ժողովուրդս, պարի մարդիկ շատ երկար սպասեցինք նորից միատ հայկական պարի պրոյեկտի։ Առաջին գալահամերգ, առաջին գնահատականներ և հեռուստադիտողի քվերկություն։ Եղեք ակտիվ, օգնեք ձեր սիրելի մասնակիցներին հասնել իրենց երազանքներին։ Կիրակի ժամը 21-ին շնթի եթերում։